մենք փակում ենք, դրան փակ դիստեր ենք անցկացնում, հետո մենք պատասխան ենք լրագրողների հարցերին, եւ դրանով է բացատրվում, որ հիմա մեր նույնիսկ մինչեւ այս օրենքները ընդունելը, երբ որ մեր լրագրողները որևէ պաշտոնյա են տեսնում, այսպես հաստում են վրաները իսկապես նույնիսկ էթիկական նորմերը խախտելով, որովհետեւ պաշտոնյայի հետ շփվելը դա դարձել է եսիմ ինչ-մի բան, այո, այդ ճիշտ եք ասում, սովետական ժամանակվա նոր տարվա լիմոնադի նման մի բան, որովհետև իսկապես եթե պաշտոնյան շաբաթը 1 նորմալ քաղաքակիրթ ձևով ասուլիսներ տա, եթե ինքը հասանելի լինի լրագրողների եւ լրատվամիջոցների համար, այդպիսի առանցին դեպքերում վայրենի գրող լրագրողների կողմից չի լինի։